Kapitülasyayı hokebanutyunu kaykayok hasarakakan hetivantneri unenum. Sa e mer darn irakanutyunu, vori bartsradzaynumu tsav e patjarum, isk ais irakanutyunum aprelu ughaki khentatsnum e martants. Bayts menk peti khosenk khntneri masin, voch te voghpi, ayl apakinman hamar. Ապակինման հույսով, եթե ուզեք։ Մի երկրի ապակինման հույսի ճանապարհին մենք պարտավոր ենք խորքային վերլուծության ընդարկել խնդիրները, ազնվորեն ու խիզախությամբ, ընդունելով մեր բաժինն ու հույսի ճանապարհի համար պատասխանատվության մեր խաչը վերցնելով։ Այսօր եւ այստեղ ուզում եմ ձեզ հետ շատ բաց ու շիտակ լինել, եթե կուզեք խոցելուության աստիճանի։ Ահա կանգնած եմ ձեր առջև անձնական կորուստների ու հարվածների ցավը չհաղթահարած, բայց գիտակցումով ու պատասխանատվությամբ, որ դեպի անդունդ գլորվող մեր անկախ պետականության ճանապարհի այս հատվածում անկարելի է սեփական ցավով օտարանալը։ Հայրենիքից չեն նեղանում, սեփական ժողովրդից չեն նեղանում, անգամ եթե դեռ հասկացված չես։ Իմ զինակից ընկերների այս դալիճում գտնվող ձեզնից շատերի ծնողների հետ մենք կյանքի ու մահվան մի ամբողջ ճանապարհ ենք անցել, որտեղ մարդի աշտում զոհված ամեն մի զինվորի հետ մահացել ենք ու պաշտպանց ամեն մի բարձունքի հետ կյանք ստացել։ Տարիներ շարունակ ոմանց կողմից ձևակերպող թաքուն սպասումն ու ոգևորությունը, թե Արցախը հանձնենք, լավ կապրենք, քայքայեց ու կործանեց մեր երեսնամյա անկախության հիմքերը։ Արցախի հարցը եղել ու մնում է մեր ժողովրդի գոյության և պաշտպանության հարցը, մեր ինքնության ու տեսակի պահպանման հարցը, որպես անկախ պետական միավոր։ Եվ սա հասկանալու համար ցավոք մեր ժողովրդին պետք է ավանցնել կորուստներով լի մի ամբողջ արյունալի պատերազմով։ Այսօր աշխարհում 85 ազգեր կան, որ 3-ից 30 միլիոն բնակչություն ունեն, լեզու, մշակույթ, կրոնն են, բայց պետություն չունեն։ Ինչ է, մենք ուզում ենք համալրել նրանց շարքերը, մոռանալ անկախության համար իրենց կյանքը զոհաբերած հազարավոր մեր եղբայրների ու քույրերի արյունը։ Ես եւ իմ զինակից ընկերները երբեք չենք թաքնվել բունկերում։ Մեր սերունդը հավատում էր, որ հայրենիքի առջև պատկը կատարելը հերոսություն չէ։ Մեր ժողովրդի անվտանգությունն ապահովելը մեր պարտքն ու ծառայությունն էր։ Մեր սերունդը հավատում էր, որ գործերը խոսում են իրենց մասին։ Ընդ որում, միջազգային հարաբերությունների տեսանկյունից հետաքրքիր է արձանագրել, որ երկրորդ աշխարհամարտից հետո տարածքային ձեռքբերմամբ և առանց սանկցիաների ուղեկցվող հաղթանակներ չեն եղել աշխարհում։ Ինչպես չկարողացանք հստակ բացատրել մեր ժողովրդին այս բարեբախտության նշանակությունը։ Փոխարենը տանք, որ լավ ապրենքը լայնորեն գովազդվում էր։ Ակամայից ուզում եմ հարցնել, հիմա լավ եք ապրում,